Հայաստանի կառավարությունը պայքարելով համակարգային կոռուպցիայի դեմ 2021 թվականին հիմնեց Հակակոռուպցիոն կոմիտեն։ Կոմիտեին վերապահվեցին Հայաստանի ողջ տարածքում կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ տվյալական գործերով նախաքննության կատարումը։ Արդարադատության նախարարությունը կոմիտեի ձևավորման համար կատարել է մեծ աշխատանք, որպեսզի ձևավորվող մարմինը լինի անկախ, ինքնավար և ապահովի կոռուպցիոն հանցագործությունների քննության բարձր արդյունավետություն։ Հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը փոխում է նաև Հայաստանի Հանրապետության ստացած միջազգային պարտավորությունների թեմակի, կոռուպցիայի դեմ կոնվենցիան, թե տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպությունը իրենց հանձնարարականներում մատնանշում են կոռուպցիոն հանցագործությունների քննությունն իրականացնող ինքնուրույն մարմնի առկայության անհրաժեշտությունը, ինքնուրույն մարմնի կամ անկախ անձանց առկայությունը, որոնք իրականացնում են կոռուպցիոն հանցագործությունների քննությունը։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալ Մուշեղ Բաբայանի խոսքով կոռուպցիայի դեմ հետևողական պայքարը հասարակության մեջ որոշ չափով ամրապնդել է կոռուպցիոն հանցագործությունների համար պատասխանատվության անխուսափելիության համոզմունքը և իրավապահ համակարգի նկատմամբ վստահությունը։ Դրա դրսևորումներից են քաղաքացիների այն բազմաթիվ դիմում հաղորդումները, որոնցում նրանք տեղեկացնում են հանրային ծառայության մեջ գտնվող տարբեր անձանց առերևույթ չարաշահումների մասին։ Չնայած գործունեության կարճ ժամանակահատվածին, Հակակոռուպցիոն կոմիտեն պատասխանատվության բարձր գիտակցումով մեծածավալ և արդյունավետ աշխատանք է իրականացրել իրեն վերապահված խնդիրները լուծելու ուղղությամբ։ 2021 թվականի հոկտեմբերի 23-ից մինչ օրս Հակակոռուպցիոն կոմիտեի վարույթում քննվել է 1042 քրեական վարույթ։ Քննված վարույթներից 79-ով 179 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացության բուղարկվել է դատարան։ Սույն վարույթներով արդարացման դատավճիռներ չեն կայացվել։ Քրեական վարույթներով 58 պաշտոնատար անձի առաջադրվել է մեղադրանք։ Նրանց մեջ նախկին և գործող բարձրաստիճան պաշտոնյաներ, նախարար, գլխավոր դատախազ, քաղաքապետ, համայնքների ղեկավարներ, քննիչներ, օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող պաշտոնյաներ և այլ հանրային ծառայողներ։ 60 անձի նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել ոչ ռեաբիլիտացիոն հիմքերով, այդ թվում գործում զղջալու վաղեմության ժամկետներն անցնելու, ինչպես նաև մահվան հիմքերով։ Զգալի աշխատանքներ են կատարվել նաև կոմիտեի արդյունավետ գործունեության համար անհրաժեշտ իրավական տարբեր ակտերի մշակման, դրանցում փոփոխություններ և լրացումներ կատարելու ուղղությամբ։ Արտադատության նախարարությունը մշակել է Հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքը և դրանից զատ նաև օրենքից բխող մյուս իրավական ակտերի մշակման իրականացրել, թե մրցույթի այդ մրցութային ընթացակարգերի վերաբերյալ իրավական ակտեր, ներկայումս նախարարությունը աջակցում է Հակակոռուպցիոն կոմիտեին մյուս ակտերի մշակման գործընթացում, որոնք կարգավորում են օրինակ Հակակոռուպցիոն կոմիտեի ծառաների կողմից զենքի օգտագործման ընթացակարգը, եւ ֆինանսական ինքնության հետ կապված որոշակի կարգավորումներ են նախատեսվում։ Մշակվել են 29 նորմատիվ իրավական ակտերի նախագծեր, 107 ներքին իրավական ակտեր, ուսումնասիրվել են այլ մարմինների նախաձեռնած 133 իրավական ակտերի նախագծեր, որոնց վերաբերյալ ներկայացվել են առաջարկություններ և կարծիքներ։ Հաշվետու տարվա ընթացքում կոմիտեում քննված քրեական վարույթներով, այդ թվում նաև ավարտված կանխի գումարով վերականգնվել է պետությանը պատճառված մոտ 663 միլիոն դրամի վնաս։ Բացի այդ, որպես վնասի վերականգնման ապահովման ռեալ միջոց, արգելանք է դրվել մոտ 9 միլիարդ դրամ ժեքով գույքի վրա։ Կոմիտեի վարույթում են գտնվում նաև հատուկ քնչական ծառայությունից փոխանցված մի շարք քրեական գործեր, որոնցով նույնպես հիմնավորվել են կոռուպցիոն հանցագործություններով պետությանը վնաս պատճառելու դեպքեր։ Ընդհանրապես 2 քրեական գործով հիմնավորվել է պետությանը 39.9 միլիարդ դրամի վնաս պատճառելու դեպք։ Ընդհանուր առմամբ կոմիտեում քննվող քրեական վարույթներով արգելանքի տակ է գտնվում մոտ 66 միլիարդ դրամի գույք և դրամական միջոցներ։ Այս կարճ ժամանակահատվածում Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչների կողմից նախապատրաստվել են 706 նյութ և քննարկվել են, լուծում են տրվել 2323 դիմում հաղորդման։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է պայքարել կոռուպցիայի դեմ, պետությանը պատճառված վնասները վերադարձվելու են պետական բյուջե և ծառայելու են հանրօգուտ շահերին։